Չկայում մենք կտեսնենք։ Իդեպ քաղաքը համատեղ ուժերով ձյունից մաքրելու նախաձեռնությունը ինքնին դրվատելի է, սակայն տնտեսվարող սուբյեկտների դեպքում նաև պարտադիր պայման, որի վերաբերյալ կա նաև Երևանի ավականու համապատասխան որոշում։ Օրինակ Դավթաշեն վարչական շրջանում այդ մասին հիշեցնող ծանոթագրերել էին տրվում։ Դա գովելի է, որ քաղաքապետարանի շնորհիվ կազմակերպել է նման բան։ Իհարկե մենք էլ մեր կողմից պարտավորվում ենք ձմեռվան դիմակայելու, այսպես ասած, ու տարածքը մաքուր պահելու։ Ինչևէ, Պիերի բաժանման աշխատանքները էին իրականացվում նաև նոր-նոր վարչական շրջանում։ Այստեղ էլ քաղաքապետարանի այս նախաձեռնությունից տնտեսվարողները ոգևորված էին և պարտավորվեցին մաքուր պահել իրենց առևտրային օբյեկտներին հարակից ընդհանուր օգտագործման տարածքները։ Սա կարծում քայլ է եւս մեկ անգամ վթանելի, որպեսզի բոլոր տնտեսվարող սուբյեկտները հնարավորինս մաքուր պահեն իրենց տարածքը, դրանով նպաստելով, որ մեր քաղաքը, մեր Երևանը ավելի մաքուր լինի, եւ մեր տղաները հիմա իրանք էստեղ չէին, միշտ էլ փորձել են հնարավորինս մաքուր պահեն մեր շրջակա հարակից տարածքը, այժմ էլ եթե ավելի վահեր եւ այլն ավելի վարտավորեցնողը, մենք բնականաբար էլ ավելի ուշիշով կհետևենք, որ առավել մաքուր լինի մեր շրջակա միջավայրը։ Օրվա ընթացքում բայեր բաժանվեցին նաև մայրաքաղաքի մյուս վարչական շրջաններում։